Դժբախտաբար, հաճախ Ադրբիջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպումից առաջ հայկական կողմը սադրանք է ձեռնարկում առաջնագծում կամ սահմանին։ Այս մասին շաբաթվա արդյունքներ ծրագրում ասել է քաղաքագետ Իլգար Վելիզադեն, խոսելով հունվարի 7-ին ադրբիջանցի զինվորի սպանության մասին։ Նրա խոսքով դրա պատճառն ակնհայտ է։ Дело в том, что армянская сторона таким образом пытается увести Бана նրանում է, որ հայկական կողմը այսպիսով փորձում է շեղել բանակցային գործընթացը իրականությունից, քննարկման թեմաները տեղափոխել այն հարցերին, որոնք կարգավորման համատեքստում երկրորդական են հանդիսանում։ Օրինակ, նրանք ասում են՝ «Եկեք խստացնենք վերահսկողությունը առաջնագծում եւ այլն»։ Այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանի կողմից բանակցությունների հիմնական նպատակը կայանում է նրանում, որպեսզի ինչ-որ կերպ ուշադրություն դարձնել, ինչպես միջազգային հանրության, այնպես էլ իր իսկ հասարակության ուշադրությունը հրավիրել առաջնագծում կամ սահմանին տիրող իրավիճակի վրա։ Հայկական կողմից նման սադրանքն անիմաստ կմնա, չի հաջողվի ուշադրությունը շեղել, ընդգծել է քաղաքագետը։ Ինչ վերաբերում է այն թեմաներին, որոնք այսօր քննարկվում են բանակցություններում, ապա Իլգար Վելիզադեի խոսքով դա պարզապես նախորդ քննարկումների շարունակությունն է։ Скорее всего, стороны обратят внимание на Հավանաբար կողմերը ուշադրություն կդարձնեն հումանիտար գծի իրագործմանը։ Կարծում եմ, որ այլ հարցեր եւս կքննարկվեն։ Սա հարկադիր վերաբնակների վերադարձն է դեօկուպացիան եւ հակամարտության գոտում անվտանգության համար անհրաժեշտ նախադրյալների ստեղծումը։ Առայժմ չարժե առաջընթաց ակնկալել հակամարտության խաղաղ կարգավորման հարցում։ Ավելի շատ հորետեսություն կա, քան լավատեսություն։ Այդուհանդերձ, Ադրբիջանը չի նահանջի Ղարաբաղի հարցում իր սկզբունքային արդարացի դիրքորոշումից։